Մոսկվայում կայացած Կյոկուշինկայի կարատեի կատայի Եվրոպայի 9-րդ բացառաշտությունում գերազանց է հանդես եկել համաշխարհային ճանաչում ունեցող Գյումրեցի Բարզիկ, աշխարհի ու Եվրոպայի երակի չեմպիոն Էդիկ Սարգսյանը։ Նա կգտել է հաղթողի պատվանդանին առավելության հասնելով բոլոր հակառակորդների նկատմամբ։ Այս տարի կայացած Կյոկուշինկայի կարատեի Եվրոպայի 9-րդ կատայի բացառաշտությունը, որը մասնակցում էին 20 եվրոպական երկրներ, ինչպես նաև Ղազախստանը, քանի որ առաջնությունը բաց էր համարվում, ունեցել եմ 10 հակառակորդ, անցել եմ 10 կռուկ և միավորներով հաղթել եմ բոլոր հակառակորդներին, դառնալով Եվրոպայի երակի չեմպիոն։ Էդիկ Սարգսյանին այս մրցաշրջանում սպասվում է ևս մեկ կարևոր փորձություն։ Նոյեմբերին նա մեր երկիրը պատրաստվում է ներկայացնել Ճապոնիայում։ Աշխարհի առաջնության կոմիտե ձևում նա հույս ունի իր մարզական կարիերայի 2-րդ ոսկե մեդալը նվաճել։ Նոյեմբերի 13-ին կայանալու աշխարհի առաջնությունը Ճապոնիայի Օսակա քաղաքում, որտեղ մասնակցում եմ կոմիտե ձևում, մարտեր, ու հույսով եմ նորից հաջող ելույթ կունենամ։ Էդիկ Սարգսյանը միաժամանակ ղեկավարում է համահայկական Կյոկուշինկայի բուդո կարատեի ֆեդերացիան, պատասխանատու լինելով հանրապետությունում այս մարտարվեստով զբաղվող 700 պատանու ու դերահասի մրցելույթների համար։ Նա հաճախ է իր կարողությունները դրսևորում, բացատրելով ու ցույց տալով երեխաներին Կյոկուշինկայի գաղտնիքները։ Այս տարի արդեն պատրաստվում ենք Գյումրի քաղաքից 3 երեխաներ, 3 մարզիկներ արդեն ընդգրկված են հավաքականի կազմում, հուլիսի 6-ից հուլիսի 10-ը Աստանայում կայանալու է մանկապատանեական աշխարհի 2-րդ առաջնությունը, որին մասնակցելու է Արտյոմ Խաչատրյանը, Սերգեյ Մկրտչյանը և Ասադրյան Սամվելը։ Մոսկվայում կայացած Եվրոպայի առաջնությունից հետո Էդիկ Սարգսյանը հանձնել է նաև կարգը բարձրացնող քննություն և այժմ ունի Սև գոտի 4-րդ տան որակավորումը։ Մեկ անգամ տարել եմ աշխարհի չեմպիոն, 3 անգամ Եվրոպայի չեմպիոն։ Այս տարի նաև Եվրոպայի առաջնությունից հետո Մոսկվա քաղաքում կայացավ միջազգային որակավորման քննություն, որը անցկացնում էր միջազգային Կյոկուշինկայի կարատեի ֆեդերացիայի փոխնախագահ Յաշու Կացիկոյին 7-րդ տան։ Եվ ես մասնակցեցի որակավորման քննության, հաջող անցկացնելով 40 մենամարտ, 4-րդ տան Կյոկուշինկայի կարատեում 4-րդ տան հանձնելու համար պետք է մասնակցես 40 մենամարտերի, հաջող անցկացրեցի մենամարտերը և ստացա 4-րդ տան որակավորումը։ Հիմա առաջնային մանկապատանեկան աշխարհի առաջնությանը լավ նախապատրաստվելն է, ուստի հաճախ է ֆեդերացիայի նախագահը ցուցադրական դասընթացներ կազմակերպում սաների համար։ Սամվել Աղանյան, Արման Գասպարյան, Օրագիծ։